Արդեն կես տասնամյակին ինչ մեր երկրում գործում է ապա համակարգը։ Այդ կապակցությամբ այսօր համակարգի ձեռքբերումների եւ խնդիրների մասին խոսել է Հայաստանի ապահովագրողների բյուրոյի գործադիր տնօրեն Վահան Ավետիսյանը։ Ըստ նրա համակարգի սկզբնավորման պահին բողոքի ալիք բարձրացավ, սակայն այսօր այն կարելի է կայացած որակել։ Միջև ապայի ներդրումը տարեկան ներկայացվում էին պատահարների ստվերային թվեր, սակայն համակարգի գործարկումից հետո պարզ դարձավ, որ այդ վիճակագրությունը չի համապատասխանում իրականությանը։ Խոսելով խնդիրների մասին մասնակիցը նշել է, որ այս համակարգի ստեղծումը հետո կտրուկ մեծացել են խցանումները եւ վարորդների համար այս առումով ստեղծվել են որոշակի անհարմարություններ։ Իսկ ինչ լուծումներ են առաջարկում խցանումները վերացնելու համար, գիտի Լիլիթ Դանիելյանը։ Ավտոապահովագրության ինստիտուտը Հայաստանում 5 տարեկան է, ինչ ձեռքբերումներ է գրանցվել այս ոլորտում, որոնք են եղել հիմնական թերացումները եւ ինչ ծրագրեր են նախատեսվում առաջիկայում։ Ըստ ավտոապահովագրողների բյուրոյի գործադիր տնօրեն Վահան Ավետիսյանի, համակարգի ստեղծման պահից ի վեր մեր երկրում վերջապես ավտովթարների իրական վիճակագրություն է ձևավորվել։ Տարիներ առաջ պատահարների թիվը մոտ 2000 էր, այն ինչ վերջին 5 տարիներին այն 20 անգամ ավելացել է, հատելով 45000-ի շեմը։ Ապահովագրված ավտոմեքենաների քանակը 5 տարիների կտրվածքով տատանվել է 390000-ից մինչև 464000։ 5 տարվա միջինով 423000 շուրջ տրանսպորտային միջոց է ապահովագրվել Հայաստանում։ Լավ ասենք, որ ասենք ապան լուծում է այդ հարցերը։ Հիմա լավա, տան մուծում ենք, արխային ենք գնում։ Տարբերի չենան, որ առաջտու մեղավորին խալքի ավտոն շարքում էր, հիմա ապայի փողը մուծում ես, եթե մեղավոր չես, քո ավտոն շարքում են։ Այն որ համակարգի ստեղծումից հետո կտրուկ մեծացել են խցանումները եւ վարորդների համար այս առումով ստեղծվել են որոշակի անհարմարություններ, փաստում են նաեւ մասնագետները։ Բոլորս էլ տեսնում ենք, որ մենք ունենք խցանումների աճ, ապա համակարգի ներդրման արդյունքում, որոնք նույնպես կարիք ունեն կարգավորման։ Բայց մասնագետների պնդմամբ հարցի լուծումը եւս նախատեսվում է այս տարի։ Շուտով ապա ոլորտում գործելու է նոր գործընթաց, ինչը ակնհայտորեն նվազեցնելու է բոլորին անհանգստացնող երկարատև խցանումները։ Եվ մի նորամուծություն, որ 2016 թվականից նախատեսվում է, այն է, որ մինչև 50000 դրամ վնասները այսուհետ ապահովագրական ընկերությունները չեն գալու դեպքի վայր եւ միայն երկու վարորդ համաձայնության գալով կազմելու են համապատասխան արձանագրությունը, մեքենաները տեղափոխեն երթևեկելի մարտանոք մասից դեպի աչքով եւ հետո ցանկեն ապահովագրական ընկերություն տեղեկացնեն վթարի մասին։ Գործընթացնիապես պարզեցնելու համար այս տարվանից գործելու է նաև առցանց համակարգը, ինչը հնարավորություն է տալու հաճախորդներին պայմանագրեր կնքել եւ վճարումներ անել ցանկացած տերմինալի եւ բջջային հավելվածի միջոցով։ Փորձում ենք անցնել էլեկտրոնային ծանրությունների, որպեսզի արագ լինի եւ մարդիկ վստահ լինեն, որ հաստատ ստացան նամակը։ 2016-ին ուրախալի լուր կա նաև բոլոր կարգապահվարորդների համար։ Նաև սակագնային ազդեցություն ստեղծել, այսինքն բոլոր այն կարգապահվարորդները ավտոմեքենաների սեփականատերի, որոնք ժամանակին կկնքեն պայմանագրեր, կունենան առավելություններ։ Ապահովագրական ընկերություններին խափելն ու փոխշորթելը շատերին թվում է հեշտ գործ, մինչդեռ ապահովագրական ընկերությունները վաղուց արդեն նման ծուղակներում չեն հայտնվում։ Ոլորտի ներկայացուցիչները վստահեցնում են, որ մերժված դիմումներում առկա են նաև մի շարք զեղծարարություններ։ Արձանագրված փաստերը եւ իրականությունը, դա կարող է լինել կամերաների կամ այլ տեսագրությունների միջոցով փաստերը իրար չեն համապատասխանել, դա իրենք չեն համարում որոշակի հանցանք։ Ապահովագրական ընկերությունների մերժումները հենց պայմանավորված են շատ դեպքերում այդ զեղծարարություններով։ Ապահովագրական ընկերությունները դիմում են նաև տեսախցիկների օգնությանը եւ յուրաքանչյուր կասկածի դեպքում տեսանյութերն ուսումնասիրելով գնում են կասկածելի մեքենայի հետքերով։ Որոշ նյութեր իրավապահ մարմիններին են հանձնվել կամ գործեր, որոնք քննության ընթացքում են։ Լիլիթ Դանելյան, Արտակ Գևորգյան։